ինչ որ դուք ասում եք, դա ձեզ ա վերաբերում, սրբազաններ եք դուք, հոգիներ եք դուք, կյանքներ եք դուք, գիտակցություններ եք դուք, ես ձեզ չեմ ասելու, որ ես ձեզ սիրում եմ կամ խոնարհվում եմ, ես ձեզ ասում եմ, որ դուք ամենան եք, Աստծո աչքի առջև ապրող ժողովուրդ, որը այսքան ժամանակ զգում է, որ իր պատիվն ա խլված, ուրախությունն ա գողացված, զգում է, որ ինքը ազգերի շարքին շքերթով պիտի գնա, բայց այսօր տկարացած, խեղճացած, եւ մեր ցանկությունն ա, որ ոտքի ելնեք, ոտքի կանգնեք, որպես մեկ ամբողջական ազգ ժողովուրդ, եւ այս խարանը մեր վրայից վերացնենք ամբողջությամբ Աստծո, ամեն, մենք նորից եմ ասում, նորից եմ ասում, ոչ, սա ոչ մեկի մասին չէ, խնդրում եմ դա դատարեցնեք, հետո կհիասթափվեք, վատ կլինի, պետք չկա, մարդու հետ մի կապեք ոչ մի բան, ժողովուրդ ջան, այս սխալվել ենք, դրա համար էլ այսօրն ենք ընկել, եւ մարդու հետ ոչ մի բան չի կարող կապված լինել, ոչինչ, այս չակնկալիքների պայքարը հայրենիք եւ պատիվ ստանալու մասին է, ճշմարտության հաղթանակի մասին է, եւ այդպես էլ պետք լինի, մենք բոլորս մեր տիրոջ ձեռքին գործիքներ ենք, ընդամենը, ավելին չենք, գործիքներ, եւ հանկարծ որևէ մեղքի մեջ չընկնենք հպարտանալու եւ այլն, որևէ ձեւով մենք պիտի սրբենք, մաքրենք այդ մեղքը, ինքնամաքրման ճանապարհով պիտի գնանք, եւ թող ես երթնել հենց դրա առաջին կամ ընդհանրապես որպես դրա լավագույն եւ մեծագույն վկայությունը լինի, ժողովուրդ ջան, օրհնվեք դու, ամեն, ամեն, ամեն.